Օրերս Նինոցմինդայի կարատեի մարզիկները մասնակցեցին կիքբոքսի բացառաշնություն ախորքալակում, ապա կարատեի բացառաշնություն որժումիում։ Եվ ինչպես միշտ, մեր մարզիկները վերադարձան հաղթանակներով, իրենց հետ բերելով մեդալներ եւ դիպլոմներ։ Այդ ամենի մասին ավելի մանրամասնորեն խոսեցինք կարատեի մարզիչ Մաքսիմ Արզումանյանի հետ։ Հապեր վելա պերվե սարնավանյա վախոկալակի չեմպիոնատ Գրուզիի պա կիքբոքսինգու, կատորի ուչաստվում մայխ ուչնիկով 5 учеников. И возрастные категории разные были, с 12 до 18 лет. И там взяли 5 серебряных медалей. Второе место занял 12-13 лет, это Хачатрян Вачаган, по кикбоксингу то же самое. И второе место Кекишвили Иване, 10-11 лет. Там еще трое участвовали, взрослые ученики. Там Джагаспанян Артем, Джагаспанян Давид и Магдесян Нурек, которые взяли второе место в 17-16 лет. И после этого мы готовились на соревнования, чемпионат по карате Боржоми. С моих учеников там участвовало 8 учеников и взяли 2 медали, серебряный и бронзовый медаль. Бронзовый медаль взял девочка Кима Норсоян. 11-12 лет, и категория 16-17 лет, 66 килограмм, плюс 66, взял Джагаспанян Артем. Мы собираемся на большие соревнования, которые скоро намечаются в июне в Батуми. 17 июня в Батуми будет очень международное соревнование, и мы готовимся туда ехать. Կարատեի մարզիչ Մաքսիմ Արզումանյանը իր շնորհակալությունն է հայտնում սպորտդպրոցի տնօրենությանը, սպորտդպրոցի տախրիճը, պարապմունքներ անցկացման դրամադրելու համար, որովհետև նախկինում երեխաները իրենց պարապմունքները անցկացնում էին ցուրտ ու անհարմար պայմաններում։ Սմայեվո գրուգա, Սմայեվո գրուպի կարատե ու դեմ գադու ուչաստվել 3 раза в Ахалкалаке и 2 раза в Ахалкалаке, 1 раз карате, 1 раз кикбоксинг и 1 раз боржоми. Пока. Потому что у нас школа только что открылась, мы собираемся в дальнейшем еще хорошо работать. Нормально, я не скажу, отлично, но в среднем. Собираемся еще лучше. Но я этим хочу еще поблагодарить, которые вы сами знаете, у нас не было зала, мы бегали туда-сюда. Но я попросил директора спортшколы Антронику Карслану, он не отказал. За это я очень благодарен ему, что мою просьбу он не отказал. В дальнейшем, и самое главное, я им желаю здоровья, самое главное, и благополучия, успехов в спортивной жизни и везде. Սպորտդպրոցի տնօրեն Անդրանիկ Ասլյանի խոսքով, սա Մաքսիմ Արզումանյանի սաների ոչ առաջին և ոչ էլ համոզված է վերջին հաղթանակն լինելու, որովհետև պարապմունքները անցկացնում են ըստ հարկի, և մարզիչը և մարզիկները պարապմունքների են գալիս պատրաստակամորեն։ Պետք է ասեմ, որ Մաքսիմ Արզումանյանը հանդիսանում է մեր շրջանում կարատեի մարզիչ, երկար տարիներ աշխատել է սպորտդպրոցում, ուղղակի այժմ նա օֆիցիալ որպես սպորտդպրոցի մարզիչ չի հանդիսանում, ուղղակիորեն նախընտրել են մեզ, մենք տրամադրել ենք սպորտդպրոց առանց ոչ մի ակնկալիքի, նա մարզում է երեխաներին։ Ինչ վերաբերվում է Մաքսիմ Արզումանյանին, այդ մասին բոլորս գիտենք, որ նա ունի բազմաթիվ հաջողություններ, մեր շրջանում ունի բազմաթիվ ձեռքբերումներ կարատեի ասպարեզում։ Մենք անպայման հաշվի ենք առնելու նրա ունեցած փորձը, ունեցած հմտությունը, որպեսզի նրան ընդունենք նորից աշխատանքի, որպեսզի նա կարողանա ավելի օֆիցիալ մասնակցի մրցումներին։ Պետք է նշեմ, որ մրցումը կայացել է Բոժում քաղաքում, մեր երեխաները մեդալ վերադարձել են այնտեղից պարգևներով, մեդալներով, և այդպիսի մրցումներ լինելու է համապետական մասշտաբով, նաև կարող եմ ասել համաշխարհային մասշտաբով։ Կարատեն շրջանի մասշտաբով ավելի ակտիվ է սկսել, ունենք 3 խմբակ, որոնք պարապում են կարատեի տարբեր ձևերով, կարատե դո, կյոկուշինկայ, նո, այսպիսով արդեն իսկ մեր մոտ մարզվում է մոտավորապես 130-140 մարզիկներ, երեխաներ, որոնք
զբաղվում են սպորտով, ինչը ողջունելի է, շնորհակալություն պետք է հայտնվի ցանկացած սպորտսմենին, ցանկացած սպորտսմենի ծնողներին և մեր մարզիչներին, որպեսզի նրանք ավելի ակտիվ ու ավելի սիրալիր վերաբերվեն իրենց գործին։ Հիանալի տպավորություն, հաճելի հաղթական զգացողություններ, ահա թե բացի մեդալներից ու դիպլոմներից, նաև ինչ են շրջանբերել մեր մասնակիցները։ Մրցում եք մասնակցել նախորդ քաղաքի եմ կիկբոքսի մրցում եմ, մենք գրավել ենք 5 հոգով երկրորդ տեղը և շատ գոհ ենք այդ արդյունքից, մենք գոհ ենք մեր մարզիկից, Մաքսիմ Արզումանյանից, որովհետև մենք 2 ամսվա պարապմունքից հետո գնացինք և գրավեցինք երկրորդ տեղը։ Արդեն շատ, ես մոտավորապես պարապում եմ 7 տարի։ Ինձ համար կարատեն կյանք է, որովհետև ես դրանով կարող եմ ինքսիս պաշտպանել և ապրել դրանով։ Սույն թվականի ապրիլի 1-ին Բոժումիում տեղի ունեցավ կարատե շոտոկանի հերթական մրցույթը։ Մեր Նինոց Մինդայի թիմը մասնակցելով այդ մրցմանը արժանացավ 2 մեդալի, 3-րդ և 2-րդ տեղերին, այսինքն արծաթե և բրոնզե մեդալներին։ Ես ինքս այնտեղից բերել եմ 3-րդ տեղի մեդալը Կումիտեից։ Պայքարը դժվար էր, ու քանի որ մեր մարզաձևը արդեն դարձել է օլիմպիական, մենք աշխատենք մեր հաղթանակով քայլ առ քայլ մոտենալ օլիմպիադային, որը տեղի է ունենալու 2020 թվականին Ճապոնիայում։ Բոժումիում տեղի ունեցած այս մրցույթը կոչվում էր բաց առաջնություն։ Մեծ տպավորություններով ենք վերադարձել։ Այս տարի մասնակցել եմ կիկբոքսի բաց առաջնություն նախաքաղաքում, գրավել եմ 2-րդ տեղը և կարատեի բաց առաջնություն Բոժումում, նույնպես գրավել եմ 2-րդ տեղը։ Արդեն 11 տարի ինչ մարզվում եմ և այդ ժամանակամիջոցներում շատ մրցմաններին մասնակցել եմ։ Շատ եմ սիրում և այն իմ համար մեծ դեր է խաղում կյանքում։ Այո, դեմը շատ մրցումներ կան, պատրաստվում ենք մեծ հաջողություններ ունենալու համար։ Կարևոր է, որ շրջանում զարգացած են տարբեր մարզաձևեր՝ կարատե, ֆուտբոլ, շախմատ, թենիս։ Լավ կլիներ, որ շեշտադրվեին նաև մնացած մարզաձևերը և մեր հաջողությունները լինեին նաև այլ մարզաձևերից։